Ողջույն, սիրելի բարեկամներ։ Ավելորդ քաշից ազատվելը բավականին բարդ գործընթաց է, եւ այդ ճանապարհին շատերն են լուրջ սխալներ թույլ տալիս։ Նիհարելու թեմայով ալիքում կան տեսանյութեր, որոնց playlist-ին տեսանյութերին դուք կարող եք ծանոթանալ այս տեսանյութի մեկնաբանության մեջ։ Մարդիկ շատ սխալներ են թույլ տալիս եւ մտածում են, թե ինչու չեն նիհարում եւ այլն։ Կան սովորություններ, որոնք կարող են ավելորդ քաշի կուտակման պատճառ դառնալ, նաև առողջական խնդիրների։ Թվարկեմ դրանցից մի քանիսը, որոնցից ցանկալի է խուսափել։ Առաջինը. Պետք չէ ուտել միաժամանակ այլ բանով զբաղվելով։ Այս դեպքում ուշադրությունը շեղվում է ուտելիքից, եւ դուք չեք գիտակցում, թե ինչքան եւ ինչ եք ուտում։ Հաջորդը. Քնելուց առաջ պետք չէ ուտել։ Խորհուրդ է տրվում ուտել քնելուց 2-ից 3 ժամ առաջ, եւ սնունդը պետք է ավելի թեթև լինի։ Երրորդ. Արագ ուտելը։ Ընդհանրապես սովորեք դանդաղ ուտել, երկար ծամել եւ լավ ծամել բոլոր կտորները։ Այդ դեպքում դուք հնարավորինս քիչ ուտեք։ Հաջորդը. Վատ եւ քիչ քնելը։ Քիչ քնելը կարող է ազդել ախորժակի վրա։ Աշխատեք բավարար քանակով քնել եւ լավացնել քնի որակը։ Նախաճաշը չպետք է բաց թողնել։ Դիետոլոգները պնդում են, որ նախաճաշը պետք է առօրյայի անբաժան մասը կազմի, այն հնարավորություն է տալիս արագացնել նյութափոխանակությունը։ Նախաճաշը պետք է պարունակի սպիտակուց առողջ ճարպեր, ինչպես նաեւ փոքր քանակով բարդ ածխաջրեր։ Հաջորդը. Ֆիզիկական ակտիվության բացակայություն։ Եթե ցանկանում եք ազատվել ավելորդ կիլոգրամներից եւ պահպանել արդյունքը երկար ժամանակ, պետք է մեծացնեք ֆիզիկական ծանրաբեռնվածությունը։ Առնվազն օրական 30 րոպե քայլեք։ Մյուս սխալը՝ քիչ ջուր խմելը։ Եթե օրական բավարար քանակով ջուր չեք օգտագործում, ապա ձեր օրգանիզմի նյութափոխանակությունը վատ է աշխատում եւ այդ դեպքում էլ չեք կարողանում կորցնել ավելորդ կիլոգրամները։ Եթե բավարար քանակով ջուր օգտագործեք, այն հնարավորություն է տալու ազատվել օրգանիզմի տոքսիններից եւ ավելի հեշտ նիհարել։ Պետք է խուսափեք շաքար, քաղցր պարունակող ըմպելիքների օգտագործումից։ Մյուս սխալը այն է, երբ մեծ քանակով աղ են օգտագործում։ Պետք է խուսափել մեծ քանակով աղի օգտագործումից, քանի որ այն հեղուկի կուտակման պատճառ է դառնում։ Դա նաեւ կարող է ճնշման բարձրացման պատճառ դառնալ։ Հաջորդը, դա ստրեսը եւ հոգեբանական խնդիրներն են։ Սրանք կարող են ձեր ամենավատ ճշնամիները լինել։ Ստրեսն ու հոգեբանական խնդիրները կարող են քաշի ավելացման պատճառ դառնալ, վատացնել կյանքի որակը։ Նման իրավիճակներում սովորաբար մարդիկ սկսում են ավելի շատ ուտել։ Ընդ որում մեծանում է քաղցր եւ յուղոտ մթերք ուտելու ցանկությունը։